Paruj Hayrikyani dem mahaportsa kazmakerpvel yev irakanatsvel e arevmtsyan Evropayum Miatsial Nahangnerum gortsogh masonakan ayn kazmakerputyan koghmits, vorin nayev zharrangutyan arachnort Rafi Hovanisyanne e antamaktsum. Այսօր հայտարարեց նախագահի թեկնածու իրեն էպոսագետ ներկայացնող Վարդան Սեթրակյանը։ Ասաց նման հայտարարություն անելու համար բավարար հիմքեր ունի։ Կազմակերպիչների նպատակը Սեթրակյանի կարծիքով մեկն էր՝ իր նման ազգային գաղափարական գործչին խաղից դուրս հանելը, որից հետո Հայաստանի արտաքին քաղաքականությունը խիստ ամերիկյան կողմնորոշում կունենար։ Լուծում էր երկու հարց։ Նախ խափանվում էր նախագահական ընտրությունների քարոզարշավի ամբողջ իմաստը, ֆիզիկապես ոչնչացվում էր Պարուհի Հայրիկյանը, և դրա հետ միևնույնտեղ ընտրապայքարից դուրս էր մղվում միակ թեկնածուն, որը առաջնորդվում էր ազգայնական գաղափարներով։ Կատարողներին էլ հատուկի շրջապատից են ընտրել, կասկածներն իր անվան հետ կապելու համար, համոզված է էպոսագետ Սեթրակյանը։ Կարողացել են գտնել իմ շրջապատում մարդկանց, որոնք նախ կրթական ցենզով շարցած են, և որոնց գոնե մեկը ունի դատվածություն և խոցել են։ Վստահ է, Պարուհի Հայրիկյանն իմացել է իր դեմ կազմակերպվող մահապորցի մասին, իսկ ահա Ռաֆի Հովանիսյանը գուցե անտեղյակ է եղել դրանից։ Ռաֆի Հովանիսյանը միգուցե չգիտեր, բայց այն ուժերը, որ իրեն սատարում են, ֆինանսավորում են, եւ այլն, դա հաստատ իրեն գործում։ Վարդան Սեթրակյանը Ռաֆի Հովանիսյանին այսօր հրապարակայնորեն բանավեճի հրավիրեց։ Հայտարարությամբ հանդես եկավ, ասաց համոզված է նախագահական ընտրություններում ինքն է հաղթելու, բայց չի ճանաչելու ընտրության արդյունքները, նոր ընտրություններ է նշանակելու։ Բայց այս հայտարարությունից ռոպեներ անց գրքին պնդեց, քարոզարշավը կավարտվի, նախագահի երթմնակալությունը կլինի, իրեն կձերբակալեն։ Վերջում նշեմ, որ ազգային անվտանգության ծառայությունը, չնայած Հայրիկյանի գործի վերաբերյալ արած բազմաթիվ հայտարարություններին, մինչև այժմ Սեթրակյանին հարցաքննության չի հրավիրել։